նախագահ։ Այո։ Եվ ով է թեկնածու։ Կներկայացնենք այնտեղ, որ բանը պահենք, բայց Պարոն Վարդևանյանն է։ Մոտիկից։ Պարոն Կարապետյան, առաջին օրը ինչպես գնահատեք այսօրվա ազգային ժողովի ընթացքային առաջին օրը։ Դեռ դուք գիտեք, որ մենք նոր ենք ազգային ժողովում, դեռ պետք է պրոցեսների կներկայացնեմ։ Պարոն Կարապետյան։ Հիմնական խնդիրը անտրամաբանականությունն է, որ մարդը ամիսներով ապրելով մեզ հակառակորդ համարող երկրում շփումների մասին, իր շփումների մասին բավական սահմանափակ տվյալներ են տալիս, բայց հուսով եմ մենք կհասնենք նրան եւ կունենանք հիմքեր, որ ցույց տանք, որ շփումները բավական կարող են Հենց Արամ Վարդևանյանի թեկնածության վրա կանգ առավ ինչ սկզբունքով։ Փորձ, պրոֆեսիոնալիզմ եւ նաեւ լավագույն մասնագետներից օրենսդիրի համար դա հիմնական կրիտերիաներից է։